Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ, նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ թվականի փետրվարի 24-ին Բանգլադեշի 3 քաղաքացի փորձել են Շիրակի մարզում ԱԱԾ սահմանապահ զորքերի կողմից պահպանվող տեղամասով քաղաքացիների համար արգելված վայրով շրջանցել ու մուտք գործել Վրաստան։ Շիրակի մարզի առաջին ատյանի դատարանը Բանգլադեշի քաղաքացիներին մեղավոր է ճանաչել։ Ապրիլի 21-ին Բյուրեղամանը համայնքում արձանագրվել են աղիքային վարակիչ հիվանդության դեպքեր, որոնց առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Իրականացվել է խմելու ուժերի նմուշառում, որի արդյունքում հայտնաբերվել են շեղումներ, կալիֆորմ մանրէներ, կենսաբանական նմուշների հետազոտություններով հայտնաբերվել են մի շարք ախտածիններ։ Քննչական կոմիտեում ավարտվել է մի խումբ անձանց կողմից կեղծ թղթադրամներ իրացնելու դեպքի առթիվ նախաձեռնած քրեական վարույթի նախաքննությունը։ Պարզվել է, որ ՄՀ-ն իր ծանոթներ ՌԱԻ, ԷԽ-ի, ՆԿ-ի հետ խմբի կազմում 2025 թվականի մայիսից դեկտեմբերը տարբեր անձանց իրացրել է ընդհանուր 1 հատ 100,000 դրամ, 20 հատ 50,000 դրամ, 1 հատ 20,000 դրամ, 5 հատ 10,000 դրամ կեղծ թղթադրամներ խարտախությամբ հափշտակելով 1,149,000 դրամի գույք։ Ապրիլի 28-ին տեղեկություններ են ստացվել, որ Հրազդան կամրջի տակ Դիկա Շամշյանի մահացածը 20-22 տարեկան տղա է։ Ապրիլի 15-ին տեղեկություն է ստացվել, որ Դիլիջանի Շամյան փողոցի թիվ 5 հասցեում գտնվող Վերելակի հորում մարդ է ընկած եղել, ով նույն օրը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Վիրավորը Տավուշի մարզի բնակիչ 34-ամյա Նարեկն է։ Պարզվել է, որ Տավուշի մարզի բնակիչ 73-ամյա Մուշեղը չպահպանելով օրենքով սահմանված կարգով անվտանգության կանոնները, Նարեկին թույլ է տվել, որպեսզի վերջինս շենքի նկողում գտնվող Վերելակի համար նախատեսված հորում կատարի ապամոնտաժման աշխատանքներ, ինչի արդյունքում չգործող բեռնատար Վերելակը պոկվել ու ընկել է Նարեկի վրա։ Տեղեկություններ են ստացվել, որ Արբադ գյուղի բնակիչ մի երիտասարդ իր հանցավոր նպատակների իրականացմանը ներգրավելով անչափահաս համագյուղացու կատարել է բնակարանային գողություններ։ 30-ամյա երիտասարդը կոտրել է համագյուղացու տան դուռը, հափշտակել կենցաղային իրեր ու բջջային 2 հեռախոս ու հեռացել պատուհանով, իսկ այդ ընթացքում 16-ամյա պատանին դրսում հսկել է իրավիճակը։ Ապրիլի 23-ին Ծարավախ փողոցում հայտնաբերվել է 47-ամյա մի տղամարդ, որը հետախուզվում էր առանձնապես խոշոր չափերով խարդախության մեղադրանքով։ Ապրիլի 29-ին Արագածոտնի մարզի բնակիչ 31-ամյա Գևորգ Նիրվարացկի ամակնիշի ավտոմեքենայով Երևան-Վանաձոր ավտոճանապարհին Բրեարտի է ենթարկել հեքիոտն Երևանի բնակիչ 47-ամյա Արմանին։ Հաղորդափախուստի չի դիմել։ Շտապօգնության բժիշկների հերթապախումբը արձանագրել է հեքիոտնի մահը։ Ապրիլի 26-ին Երևանի բնակիչ 40-ամյա Արման Նիրվարած BMW մակնիշի ավտոմեքենայով Միասնիկյան պողոտայում բախվել է բազալտե եզրաքարին ու գլխվեր շրջվել տուժածներ չկան։ Ապրիլի 29-ին տեղեկություններ են ստացվել, որ հրդեհ է բռնկվել Երևանի Տիչինայի փողոցում գտնվող տներից մեկում։ Հրշեջ փրկարարները մարել են կրակը, այրվել է երկհարկանի տան երկրորդ հարկը, տարհանվել է 10 քաղաքացի, հաջողվել է կանխել հրդեհի տարածումը դեպի առաջին հարկ ու կից 2 տներ։ Մեքենայի հայլու ապակիների գողությունների վերաբերյալ հաղորդումներ համայնքային ոստիկանության Մաշտոցի բաժնում ստացվեցին սկսած ապրիլի 4-ից։ Ապրիլի 11-ին ստացված 8-րդ հաղորդումը վերջինն էր։ Գողությունները կատարվում էին գիշերները։ Մեքենայատերերին պատճառված վնասն էլ տատանվում էր 50-ից 150,000 դրամի սահմաններում, իսկ որ բոլոր դեպքերում կատարողը նույն անձն էր, հուշում էր մեքենաներին թողած տելեգրամյան նույն հասցեն։ Բոլոր դեպքերով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մաշտոցի համայնքային ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ գողությունները կատարել է մայրաքաղաքի Նազարբեկյան թաղամասի բնակիչ 16-ամյա մի պատանի։ Ապրիլի 12-ին առավոտյան ժամը 6:30-ին Բաշինջաղյան փողոցում պատանին հայտնաբերվեց, ձերբակալվեց եւ այդ պահին իր հետ եղած հասակակից տղայի հետ միասին տեղափոխվեց Մաշտոցի բաժին։ Պատանին ընդունեց, որ հիշյալ 8 հափշտակությունները կատարել է ինքը, նաեւ հավելեց, որ այդ օրերին Աչափնյակ վարչական շրջանի տարածքում կատարել է նմանատիպ այլ գողություններ եւս։